Ինչն է տղամարդուն իսկապես ուժեղ դարձնում։ Իշխանությունը, փողը, զենքը, թե պատերազմը։ Ոչ մեկը, ոչ մյուսը։ Կինը, ով քայլում է նրա հետ ձեռ-ձեռքի տված, հավատարիմ, անսասան եւ սկզբունքային։ Քանի որ հենց նրանց միասնությունն է, որ դառնում է ընտանիք, իսկ ընտանիքը ազգի եւ պետության հիմքն է։ Այսօր կանրադառնանք ֆիդայական շարժման կերպարներին, որոնք խորն արմատավորված են մեր հիշողության մեջ եւ որոնք դարձել են մեր ինքնության մի մասը։ Անդրանիկ, որի անունը դարձել է պայքարի եւ ազգային հպարտության հոմանիշ, Գևորգ Չաուշ, ֆիդայական պայքարի խորհրդանիշ, եւ իհարկե նրանց ավագ զինակից եղբայրը, հայ ազգային շարժման հայրերից մեկը, աղբյուր Սերոբ։ Սակայն արդյոք հնարավոր է խոսել այս փառահեղ սերնդի մասին առանց հիշելու այն կնոջը, ով ունենալով առանցքային դերակատարում մնացել է ստվերում։ Բարև ձեզ, ես Սուրեն Պետրոսյանն եմ։ Այսօր կխոսենք հայ ֆիդայական շարժման հերոսական ընտանիքի մասին, որի պատմությունը դարձել է մեր ինքնության յուրատեսակ մասնիկը։ Կխոսենք նաև հայ կնոջ դերի մասին, որը գերադասեց ազգային պայքարը սովորական կենցաղին։ Այսօր կանրադառնանք աղբյուր Սերոբի եւ Սոսե Մայրիկի կյանքին, ում պատմությունը տասնամյակներ շարունակ ոգեշնչել է սերունդներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք թողարկումներով, եթե այն հավանեցիք, եւ սկսենք։ Ծանալով Սասնա կենսակերպի պայմաններում նա մանկուց յուրացրել է հայավանդական կյանքի սկզբունքները՝ արժանապատվություն, աշխատասիրություն, զսպվածություն եւ միևնույն ժամանակ անձնազոհության պատրաստակամություն։ Այստեղ, Լեռնային Հայաստանում, ավանդույթը կարգ էր, որով պահվում էր տոհմի եւ համայնքի կենսակերպն ու պատիվը։ Հենց ավանդույթներին հավատարիմ մնալն է թույլ տվել սասունցիներին հազարամյակներ շարունակ ապրել եւ արարել իրենց հայրենի լեռներում։ Եվ ոչ թե պարզապես ապրել, այլ ապրել այնպես, որ այն ողջ հայության համար լինի օրինակ։ Այդ ժամանակ Սողորդ գյուղում Սասունից մի քանի ժամվա հեռավորության վրա ապրում էր Սերոբ Վարդանյանը, Սերոբ աղբյուրը, մարդ, ով միշտ աչքի էր ընկնում իր կարգապահությամբ, ազգայնականությամբ եւ ուժեղ բնավորությամբ։ Նրա անունը հայտնի էր նաեւ հայրենի գյուղի սահմաններից դուրս։ Երկու երիտասարդների ճակատագրերը միավորվեցին եւ նրանք ամուսնացան, սակայն այն պարզապես ամուսնություն չէր, այլ երկու անհատների միջև գիտակցված միություն, որոնք գերադասեցին ազգային շահը սեփական բարեկեցությունից։ Աղբյուր Սերոբը լինելով գործունյա մարդ, նաև արդարության մարտիկ էր, ով չէր հանդուրժում հատկապես սեփական ժողովրդի նկատմամբ անարդարությունն ու բռնությունը։ Այդ բնավորությունն ու սկզբունքները հանգեցրին նրան, որ նա սպանեց տեղի քուրդ առաջնորդներից մեկին, ով սուլթանի հավատարիմ ծառայողներից էր։ Դա պատճառ դարձավ, որ Սերոբը ստիպված լքեց գյուղն ու ընտանիքը եւ մեկնեց Կոստանդնուպոլիս։ Կոստանդնուպոլիսը գրավիչ քաղաք էր, կայսրության խորհրդանիշը եւ Բոսֆորի մարգարիտը, որը գերում էր Օսմանյան կայսրության բոլոր բնակիչներին։ Հազարավոր հայեր իրենց նոր տունը գտան այս քաղաքում, սակայն աղբյուր Սերոբը չնայած քաղաքում ունեցած հաջողություններին եւ հայ հեղափոխական կուսակցությունների շրջանակներում նոր լուրջ կապերի ձեռքբերմանը, չէր ցանկանում մնալ այս քաղաքում։ Նրան հետ էին կանչում հայրենի լեռները, նրա առաքելությունն այնտեղ էր, հայկական հողում։ Այդ ընթացքում լավ ծանոթանալով հայկական կուսակցություններին, նա անկմուվեց կազմակերպչական աշխատանքի մեջ, փորձ ձեռք բերեց, ուսումնասիրեց զինված ինքնակազմակերպման միջոցները եւ պայքարն ընկալեց ոչ թե որպես ինքնաբուխ գործողություն, այլ որպես կազմակերպված շարժում։ Սոսեն մենակ էր մնացել Սասունում։ Նրան այնտեղ ուղղվում էին սպառնալիքներ եւ ճնշումներ, որի հետևանքով օրեցօր ավելի էր մեծանում վախը իր երեխայի համար։ Բայց նա չլքեց հայրենի հողը եւ չհրաժարվեց ամուսնուց։ Հետագայում նրա անկերները այսպես էին վերհիշում այս ժամանակահատվածը. Երբ Սերոբը չկար, մենք միևնույնն է, գնում ենք նրանց տուն, որովհետև Սոսեն Սերոբի նման էր իրեն պահում։ Երբ 1895 թվականին աղբյուր Սերոբը վերադարձավ Վանա լճի ափին գտնվող Խլաթ քաղաք, նա այլևս պարզապես գյուղացի կամ Սղարդ գյուղի հայերի պաշտպանը չէր։ Նա վերադարձավ հստակ մտադրությամբ՝ միավորել ինքնապաշտպանությանը պատրաստ բոլոր երիտասարդներին, ձևավորել ջոկատ, որը կպաշտպաներ ոչ միայն իրենց գյուղերը, այլ նաև սկիզբը կդներ կանոնավոր եւ կազմակերպված դիմադրության։ Խլաթում նա հավաքում էր հավատարիմ գաղափարակից ընկերների խումբ, նրանց, ովքեր պատրաստ էին հրաժարվել իրենց առօրյայից, կենսակերպից եւ նույնիսկ կյանքից, հանուն պատվի եւ հայրենիքի։ Սկսում է գաղտնի անցումների, հանդիպումների, գիշերային ասպատակությունների եւ լեռներում երկար ձմեռների շարքը։ Եվ այս ողջ ընթացքում Սոսեն նրա կողքին էր։ Ֆիդայական ջոկատների կանոնների համաձայն կանայք ճամբարներում չպետք է լինեին։ Լեռնային պարտիզանական պատերազմի պայմաններում
Նրանց ներկայությունը համարվում է ռիսկ եւ հավելյալ բեռ։ Աղբյուր Սերոփի հետ ապրած կյանքի ընթացքում Սոսեն վտանգի է ենթարկվել ոչ պակաս քան իր զինակիցները։ Այսօր, երբ մերժվում է մեր պատմությունը, ավանդույթները, խորհրդանիշները եւ նույնիսկ խարխլվում է հերոսի մասին մեր ունեցած պատկերացումները, Սոսե Մայրիկի կերպարը հատկապես կարևոր է դառնում ոչ միայն որպես հայ կին, այլ ընդհանրապես որպես հայ մարդ։ 1898 թվականի Բաբշենի ճակատամարտից հետո, երբ ֆիդայական ջոկատները կարողացան հետ մղել հակառակորդի գերազանցող ուժերը, Աղբյուր Սերոփը Սոսեի եւ մարտիկների հետ տեղափոխվեց Սասուն։ Այստեղ դիմադրությունը դարձավ ոչ միայն գյուղերի պաշտպանություն, այլև վերաճեց յուրատեսակ կանոնավոր բանակի, իր հետախուզությամբ, մատակարարմամբ, լոգիստիկայով եւ իհարկե ներքին կարգապահությամբ։ Աղբյուր Սերոփը կառուցեց իսկական լեռնային ամրոց, որի հետ թշնամին ստիպված էր հաշվի նստել։ Փոքր ուժերի կազմակերպվածության մակարդակ եւ անակնկալ հարձակումները Աղբյուր Սերոփի ջոկատները հայտնի դարձրին ոչ միայն հայրենի գյուղերում, այլև արդեն հեռավոր Ստամբոլի իշխանությունները սկսեցին հետաքրքրվել նրանցով։ Այս ամենի ընթացքում ոչ ոք Սոսեին չէր ընդունում որպես հրամանատարի կին։ Նա ինքնապաշտպանության լիարժեք անդամ էր։ Նա մասնակցում էր հանդիպումներին, համակարգում էր վիրավորներին ցուցաբերվող օգնությունը, նամակագրություն էր վարում եւ ամենակարևորը՝ քույր էր բազմաթիվ զինվորների համար, ովքեր ամիսներով, իսկ երբեմն տարիներով չէին տեսել իրենց ընտանիքներին։ Աղբյուր Սերոփի ջոկատի գործունեությունը գնալով ընդլայնվում էր։ Նրանց ընդունում եւ ողջունում էին նոր տարածքներում եւ միանում էին արդեն հեռավոր երկրներից եկած երիտասարդներ։ Նրանցից մեկը երիտասարդ Անդրանիկն էր, որը հետագայում պիտի դառնար զորավար Անդրանիկ։ Խորհրդանշական է, որ կես դարից մի փոքր անց նույն լեռներում, նույն վայրերում Սոսե Մայրիկի եւ Աղբյուր Սերոփի կերպ փորձում են ինքնակազմակերպվել եւ ինքնապաշտպանվել արդեն քրդերը, հանուն իրենց իրավունքների։ Այդ ժամանակ Սոսե Մայրիկի կերպարը դարձել էր էտալոնային եւ ոգեշնչում էր արդեն հազարավոր քուրդ կանանց։ Երբեմն Սոսե Մայրիկը եւ նրանց երեխաները օրերով մնում էին առանց սննդի։ Կարճ ժամանակահատվածում Սերոփ Վարդանյանի անունը հայտնի դարձավ Սասունի սահմաններից դուրս։ Նրան սկսեցին կոչել Աղբյուր Սերոփ, որպես մաքրության, արդարության եւ ներքին ուժի խորհրդանիշ, ինչպես լեռնային աղբյուր։ Նա դարձավ ոչ թե զուտ ֆիդայական ջոկատի հրամանատար, այլ Սասունի հայերի առաջնորդը։ Նրա մասին գրվում են երգեր, իսկ նրա կերպարը արտացոլվում էր տարբեր պատմվածքներում։ Նույնիսկ Օսմանյան կայսրության հեռավոր անկյուններից եկած հայերը զգաստանում էին լսելով անգամ նրա անունը։ Տեղական իշխանությունների համար սա պարզապես նվաստացում չէր։ Այն փաստը, որ նրանք չկարողացան հաղթել սակավաթիվ կազմակերպված հայերին, որոնք քայլ առ քայլ առաջ էին շարժվում, դարձավ թուրքերի համար պարզապես մարտահրավեր եւ սպառնալիք։ Բայց դա միայն Աղբյուր Սերոփի կերպարի խնդիրը չէր։ Կենտրոնական կառավարությունը հասկանում էր, որ նման առաջնորդի ի հայտ գալը սպառնալիք էր կառավարման համակարգի համար։ Առաջին անգամ հայերի շրջանում, որոնց սովոր էին տեսնել հնազանդ, հայտնվեց մի մարդ, ով միավորեց գյուղերը, զարգացրեց ռազմական մարտավարությունը եւ վայելում էր ժողովրդի աջակցությունը։ Մյուս պատճառն այլ էր։ Իշխանությունները եւ նրանց տեղական գործակալները սկսեցին իրենց մաշկի վրա զգալ, թե ինչ է նշանակում լինել թիրախ։ Աղբյուր Սերոփը եւ նրա մարտիկները գործում էին ճիշտ եւ արդար, չէին ներում անարդարությունները, սպանությունները եւ պաշտպանում էին կողոպուտներից։ Արդեն սովորական դարձած վախի համատարած մթնոլորտը սկսեց ուղակի փլուզվել։ Դա ստիպեց Օսմանյան իշխանություններին վճռական քայլեր ձեռնարկել, որն էլ ցավոք պսակվեց հաջողությամբ։ Դա մանրակրկիտ կերպով նախապատրաստված դավաճանություն էր, որին էլ հենց զոհ գնաց Աղբյուր Սերոփը։ 1899 թվականի վերջին Օսմանյան իշխանությունները անցան վճռական գործողությունների։ Ծրագիրը մշակվել էր տեղի քուրդ առաջնորդներից մեկի Բաշիր Հալիլ Փաշայի կողմից, որը թուրքերի վաղեմի դաշնակիցն էր։ Շեշտը դրված էր ոչ թե ճակատամարտի, այլ դավաճանության վրա։ Դժբախտաբար, մեր պատմության մեջ թե նախկինում, թե ներկայումս դավաճանություն միշտ եղել է։ Սա հերթական ապացույցն է, որ միավորված հային գործնականում հաղթել հնարավոր չէ, եթե չլինի իհարկե դավաճանությունը։ Աղբյուր Սերոփի մոտ ուղարկվեց Ավե անունով մի հայ, որը բարեկամական այցի քողի տակ թույն լցրեց նրա ճաշի մեջ։ Աղբյուր Սերոփի առողջությունը կտրուկ վատթարացավ։ Նա թուլացավ։ Վիճակը գնալով վատանում էր։ Հասավ նրան, որ Աղբյուր Սերոփը չէր կարողանում ինքնուրույն ոտքի կանգնել։ Հենց այս վիճակում 1899 թվականի նոյեմբերի 1-ին Սասունի Գելիեգուզան գյուղում թշնամին հարձակվեց ջոկատի վրա։ Որոշ ժամանակ անց Աղբյուր Սերոփը հրամայեց իրեն թողնել, իսկ մյուսներին նահանջել, քանի որ հասկացավ, որ ջոկատը շրջափակման մեջ է
եւ ինքը անձամբ դուրս գալու հնարավորություն չունի։ Երեք կողմից շրջափակված տան մեջ գտնվում էին Սերոփը, նրա կինը Սոսեն, նրանց որդի Հակոբը եւ Միքայի ֆիդայիններ։ Աղբյուր Սերոփը զոհվեց։ Սոսեն վիրավորվեց, իսկ ավելի ուշ Սերոփի զավակի փոքրիկ Հակոբի սիրտը Բաշիր Հալիլն անձամբ պատռեց։ Սա ֆիդայական շարժման ամենածանր պատմություններից մեկն է։ Սասունը կորցրեց իր առաջնորդին, Սոսե մայրիկը կորցրեց իր ընտանիքը, իսկ ինքը վիրավորվեց, բայց ողջ մնաց։ Չնայած Սասունում տիրող սգին եւ նույնիսկ չնայած աղբյուր Սերոփի մահվանը, կարևոր է, որ դիմադրությունը դրանով չավարտվեց։ Ֆիդայական շարժումը զարգացավ, աղբյուր Սերոփի հետնորդները, որոնց թվում էին նոր առաջնորդներ, ինչպիսիք են Գևորգ Չաուշը եւ Անդրանիկ Օզանյանը, շարունակեցին իրենց ուսուցչի գործը։ Հայ դավաճան Ավեն գնդակահարվեց Շամպես, իսկ ցնծացող Բաշիր Հալիլը սպանվեց աղբյուր Սերոփի ջոկատի կողմից։ Երբ Բաշիր Հալիլը կտրեց մահացած Սերոփի գլուխը, նա հպարտությամբ այն պտտեց շրջակայքով որպես հաղթանակի խորհրդանիշ։ Ճիշտ նույն ճակատագրին արժանացավ հենց ինքը, Բաշիր Հալիլը։ Նրան գլխատեցին եւ գլուխը հանձնվեց անձամբ Սոսե մայրիկին, որի համար դա միգուցե մխիթարություն չէր ամուսնու եւ որդու կորստից հետո, բայց հայկական դիմադրության համար դա կարևոր խորհրդանիշ էր, որ հայը կարող է պատասխան դաժան հարվածներ հասցնել եւ չզիջել թշնամուն։ Աղբյուր Սերոփի 1899 թվականին Գելիեգուզանում տեղի ունեցած վերջին ճակատամարտից հետո Սոսե մայրիկը գերի ընկավ թուրքերին եւ նետվեց Բաղեշի բանտ։ Նա ծանր վիրավոր էր։ Բանտից ազատվելուց եւ ապաքինվելուց հետո Սոսե մայրիկը չհրաժարվեց իր գաղափարներից եւ չլքեց շարժումը։ Նա տղամարդկանց հետ հավասար շարունակեց իր պայքարը։ Նա մասնակցում էր բոլոր գործողություններին, կատարում մատակարարման եւ հետախուզության բոլոր առաջադրանքները, հոգեր տանում վիրավորների մասին եւ հարկի ղած ժամանակ նույնիսկ զենք էր վերցնում։ Նրա ներկայությունը ջոկատներում ոգեշնչում էր մարտիկներին ոչ միայն որպես խորհրդանիշ, այլ նաեւ որպես իրական մարտական ընկեր, ով թռցվել էր ցավով եւ փորձություններով։ 1907 թվականին նա մասնակցեց Սուլուխի ճակատամարտին, որը Արևմտյան Հայաստանում ֆիդայինների վերջին խոշոր ճակատամարտերից մեկն էր։ Այդ ժամանակ զոհվեց Գևորգ Չաուշը։ Սա դարձավ շրջադարձային պահ։ Օսմանյան կայսրությունում ֆիդայական մարտերի փուլը մոտեցավ ավարտին։ Ամուսնու մահից անցել էր գրեթե 8 տարի։ Երբ պարզ դարձավ, որ անհնար է շարունակել բացահայտ դիմադրությունը, Սոսե մայրիկը տեղափոխվեց Արևելյան Հայաստան, որը ռուսական կայսրության մաս էր։ Այնտեղ նա ականատես եղավ Հայաստանի առաջին հանրապետության ձևավորմանը, որի համար նրանք մի ժամանակ կռիվ էին տալիս Սասունի լեռներում։ Սակայն նույնիսկ առաջին հանրապետությունը չկարողացավ կամ չցանկացավ պահպանել նրան։ Հայաստանի խորհրդայնացումից հետո Սոսե մայրիկը ստիպված եղավ հեռանալ։ Նա տեղափոխվեց Եգիպտոս, որտեղ դարձավ բազմաթիվ քանդված ընտանիքների եւ հայ որբերի մայրը։ Սոսե մայրիկը դարձավ հոգատարության, հայրենասիրության, կամքի եւ պայքարի կենթանի խորհրդանիշ։ Տասնամյակներ անց արդեն անկախ Հայաստանում նրա աճյունը տեղափոխվեց հայրենի երկիր։ 1990-ականներին նա վերահուղարկավորվեց Երևանում, Եռաբլուրում։ Սոսե մայրիկի պատմությունը հայկական ինքնության յուրատեսակ դրսևորման եւ կենսասիրության պատմություն է։ Նա հայրենասեր եւ առաքինի կնոջ իսկական խորհրդանիշ է։ Աղբյուր Սերոփն ու Սոսե մայրիկը դարձան ոչ միայն Սասունի, այլ նաեւ ամբողջ պատմական Հայաստանի խորհրդանիշը։ Պատմական ճշմարտություն է, որ յուրաքանչյուր հասարակություն դատապարտված է, եթե նրա մոտ հերոսի եւ հակահերոսի կերպարները խարխլված են։ Այդ պատճառով այսօր առավել քան երբևէ կարևոր է վերաարժևորել մեր պատմությունը եւ վերաիմաստավորել մեր հերոսի կերպարները։ Ժամանակի ընթացքում հերոսի կերպարների դրսևորման ձևերը բնականաբար փոփոխվում են, սակայն մի բան մնում է անփոփոխ։ Հերոսը յուրաքանչյուր ժամանակաշրջանում հայրենիքին վերաբերվում է այնպես, ինչպես սեփական զավակին։ Այս պատմությունը հերթական անգամ ապացուցում է, որ միասնական հային գործնականում հաղթել հնարավոր չէ։ Նրան հաղթել հնարավոր է միայն ներքին պառակտման եւ դավաճանության միջոցով։ Հետևաբար, մեր բոլոր խնդիրների լուծման բանալին գտնվում է բացառապես մեր ներսում։ Ի զարգացում հնարավոր է ապահովել միայն ներքին առողջացումից հետո։ Այսօր էլ ունենալով անհրաժեշտ բոլոր ռեսուրսները, միասնականության պարագայում հնարավոր է ճեղքել այս բարդագույն իրավիճակը։ Եվ դրա ամենակարևոր նախապայմանը հայկական էլիտայի ձևավորումը, որը կլինի ապագայի աստվածային հույսի կրողը։ Իսկ ինչ եք կարծում, ինչը կամ ով է մեր այս ծայրահեղ պառակտման մեղավորը կամ պատճառը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, ես սիրով այն կարդում եմ։
Ձեզ հետ է Սուրեն Պետրոսյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, մինչ նոր հանդիպում։